Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի արցախցիներ, եթերում առողջ Արցախ հեռուստանախագիծն է։ Շարունակելով մեր զրույցները մեր ազգաբնակչությանը հուզող հարցերի վերաբերյալ, այսօր ևս մեկ անգամ պետք է անդրադառնանք շատ կարևոր մի հարցի, բայց մինչ անդրադառնալը պետք է նշեմ, որ դեռ ապրիլյան պատերազմի ժամանակ մեր հայրենակիցների միջոցով ռուսաստանաբնակ ստեղծվեց Վիվա բժշկական բարեգործական կազմակերպությունը, որը ապրիլյան պատերազմի ժամանակ ակտիվ մասնակցություն է ունեցել տարբեր բնույթի օգնություններ ուղարկելով Արցախ, բժշկական սարքավորումներ, դեղորայք, պարագաններ և ժամանակի թելադրանքով տարբեր փոփոխությունների ենթարկելով, այս օրերին էլ արդեն հետ պատերազմյան ժամանակաշրջանում, երբ որ անհրաժեշտություն առաջացավ տարբեր մասնագետների պակասի, Վիվա կազմակերպությունը իր մասնակցությունը Արցախի զարգացմանը որոշեց կայացնել տարբեր մասնագիտության բժիշկներ ուղարկելով Արցախ։ Պատիվ ունենք այսօր հյուրընկալելու մեր հայրենակցին, որը ժամանել է Վիվա ծրագրի համաձայն շրջանակներում և բժշկական օգնություն է ցուցաբերում ինչպես մանկական հիվանդանոցում, այնպես էլ մեծերի պոլիկլինիկական և ամբուլատոր շրջանակներում բժշկական օգնություն է ցուցաբերում մեր ազգաբնակչությանը։ Այսօր մենք պիտի խոսենք գաստրոէնտերոլոգիական հիվանդությունների մաս վերաբերյալ, ինչպես մանկական, այնպես էլ մեծահասակների մոտ, հատկապես հետպատերազմյան շրջաներում տարբեր հիվանդությունների ակտիվացման հետևանքով շատ արդիական է դարել այս բնագավառի հիվանդությունները։ Եվ այսօրվա իմ զրուցակիցն է Մոսկվայից մեր մոտ ժամանած բժիշկ մանկաբույժ գաստրոէնտերոլոգ Կարինե Ասկարյան։ Բարի երեկո, բժշկի ջան, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Մինչ անցնենք բժշկական և մասնագիտական ձեր գործունեությանը Արցախում, պիտի հարցնեմ, ինչպես է զգում ձեզ այստեղ, ինչպես ձեզ դիմավորեցին, թե կոլեգաները, թե մեր ազգաբնակչությունը, ինչպես է ձեր փոխհարաբերությունները կայանում, որովհետև ինչքանով գիտեմ, առաջին անգամ եք բժշկական գործունեությունով զբաղվում Արցախում։ Ոնց եմ ինձ զգում, շատ լավ, որովհետև ես իմ հայրենիքն եմ։ Я здесь родилась, выросла. К сожалению, на армянском не получается все говорить, но буду на русском. Встретили нас очень хорошо, разместили нас, познакомили, сказали, где работать. Работаем, оказываем помощь, народу много, активно приходят, узнают, что из Москвы активно приходят люди. Поэтому, в общем-то, в целом-то все хорошо. Բոլորի անունից պետք է շնորհակալություն հայտնեմ, որովհետև միայն ձեր այցելությունը արդեն մեծ նշանակություն ունի։ Մենք ունենք տեսանյութ ձեր գործունեության մասին, դիտենք տեսանյութը և անցնենք նեղ մասնագիտական մեր զրույցին։ Եկա ստամոքս ստուգա, սրտխարոց հայելում, էրումա, ցավումա ղաթմը, բերանս աղումա, Ես սիրում իզնայելը, սիրում բժշկի մոտ գնալը, դեղատում մտնելը, դեղառնելը, ես այդ բաները սիրում, անկախ բժշկի նշանակելը, ես մի դեղ առնեմ խմիմ, դեղատանը հարցնում, ասում ես ինչն է կարելի խմած, ասում ես այդ դեղը առնում, տանում խմում, շիպետը մառնում, էվիլուկը մառնում, կրմզուկ, կանաչեղեն, միշտ էլ առնում, դա են երկու անգամ կյամում ես, աշունը, գարունը, շկյամ սիստեմպենա գրումակինում, առումանում։ Ռոբերտ, привет! Ты молодец, настоящий мужчина, арцахский. Молодец, ты молодец, ты молодец, мальчик, молодец. Ты мятый паркет, ходи-ка на М. Умничка. Молодец, одевайтесь. Одевайтесь. Аллергию сейчас я назначу вам лекарство, которое надо будет попить. Значит, лактофильтру Мекталик по пол таблеточки два раза. Утром и вечером после еды спустя 30 минут. Банно растолочь и финистил. 10 капель один раз на ночь. Линекс детский. Капли, они в каплях, есть тоже линекс. 5 капель один раз после завтрака.
У Ашхатык оранжевые, красные продукты, пока в рационе морковка, тыква, тенцбанер, челинели, или рационом. Ребенок получает антибиотики, амоксициллин, и на амоксициллин у него аллергическая реакция. Аллергия на препараты, все, больше ничего особенного. Зубики лезут, горлышко красное, животик немножечко вздут, в общем-то лечение нужно. Вот, поэтому лечимся. У нас тут ребенок после ковида, постковидный синдром у нас. В общем-то, назначено было лечение. Скажи, как у тебя дела? Ну, явных изменений я пока не чувствую. Не чувствуешь? Ну, нам нужно время. Но запахи на мясо пока вот такие, да? То есть пока гнилостного такого характера они сохраняются. Болей в животе? Вот в этой части иногда бывает периодически. Ага. Хорошо, давай посмотрю живот. Вот так вот, больно тебе? Неприятно, да. Просто. Давай макрион немножечко побольше. Ладно, сколько по времени ты у меня был? Неделю назад. Еще недельку попьешь крион. Но это все надо продолжать. Постковидный синдром, к сожалению, имеет эти побочные. Конечно, это не роль гастроэнтеролога, но хотелось, да, помочь. Поэтому мы знаем, как это лечить. Но нужно время. Время нужно такое у всех разное, но до 6 месяцев. Я думаю, с тобой это месяц, хотя бы месяц еще. Давай, выздоравливай. Քանի որ ձեր գործունեության մի հատվածը նվիրված է մանկական տարիքին եւ պիտի ասենք, որ գուցե դաստիարակությունը ծնողների մոտ առողջական առումով այդքան էլ բարձր մակարդակի չի, այ ինչպես է գնահատում, ինչպես են ծնողները կարողանում երեխաների մոտ վաղ շրջանում ճանաչել գաստրոէնտերոլոգիական հիվանդությունները եւ ինչ հաճախականությամբ, ինչ վաղեմությամբ են դիմում բժիշկների? Ну, в общем-то, да, от родителей, конечно, зависит очень многое. И самое главное в гастроэнтерологии – это что? Питание. Да? То есть основное начинается с грудного вскармливания. Даже можем не начинать с грудного вскармливания во время беременности, что кушает мама, какие препараты пьет мама во время беременности. Дальше, насколько она хочет кормить своего ребенка грудным молоком или не хочет кормить, там переходит на смеси. Конечно, все это воспитание зависит от родителей. И как дети уже привыкают к этому здоровому питанию, дальше уже зависит их здоровье от этого всего. Поэтому в целом, конечно, воспитание у родителей – это важно, важно. Еще важно, как они питаются, эти родители, да, и они показывают пример, потому что у меня очень много бывает таких казусных случаев, что даже 6-месячному ребенку давали сосиску, там давали какие-то там хорватцы, что вот надо, чтобы ребенок попробовал с общего стола, как это вдруг ребенок не попробовал то, что они кушают. Поэтому формируются уже какие-то привычки уже с детства от родителей, конечно, да. Երկու շաբաթ է Արցախում եք եւ ընդունելով մեծ քանակով մանկական տարիքում երեխաների, որոնք ունեն այս կամ այն հիվանդությունները, որ հիվանդություններն են ավելի հաճախ, որ հիվանդություններով են ավելի հաճախ ձեզ դիմում? Ну, в детском возрасте, именно как бы вот в Арцахе, да, я заметила, что больше функциональных нарушений желудочно-кишечного тракта. Это больше как бы психосоматически, скорее всего, связано, видимо, с послевоенными какими-то там, да, стрессовыми ситуациями, связано, может быть, и с ковидом тоже, стрессовые ситуации, когда люди были изолированы или как бы не изолированы, но все равно находились в стрессе, в страхе, как-то так, да. Это гиподинамия, которая была тоже в ковидный период, да. Я смотрю, детей очень много полненьких, с животиками, там, да, неподвижность, конечно, она отразилась. А все эти вот эти, ну, скажем так, даже ожирение, которое сейчас очень-очень распространено, тоже влияет на работу желудочно-кишечного тракта. Поэтому заболевания, в общем-то, больше функционального характера, больше функциональные заболевания желудочно-кишечного тракта. Это психосоматика. Միանշանակ այդպես էր, որովհետև սկզբից COVID-ի պատճառով երեխաները ստիպված էին տանը գտնվել, այնուհետև մեզ հանդիպած այս արհավիրքը, պատերազմը, որի ժամանակ մեծ քանակով երեխաները իրենց մայրերի հետ ստիպված էին տարահանվել եւ բնականաբար ոչ իրենց բնորոշ ձևով բնակվել, սնվել, բնականաբար այս ամենը պիտի ունենար իր հետքը եւ շատ կարևոր եմ համարում հենց գաստրոէնտերոլոգի առկայությունը Արցախում մանավանդ երեխաների մոտ, որովհետեւ այս տարիքում ստեղծված մի շարք հիվանդություններ կարծում եմ, որ հետագայում մինչեւ կյանքի վերջ
Աստված մի արածցի կարող են ուղեկցել։ Եվ այ խոսեցինք, որ սոմատիկ բնույթի եւ ավելի շատ այս ամենով պայմանավորված հիվանդություններ են հանդիպում։ Կոնկրետ եթե հիվանդություններ նշելու լինենք, ասենք լեղակարային հիվանդություն, ինչքանով է հաճախ հանդիպում երեխաների մոտ, որովհետև ինչու եմ սա ասում, մենք մեր ազգաբնակչությունը ավելի շատ հակված է մտածելու, որ կան հիվանդություններ, որ մանկական տարիքում պետք չի դրանք մանգալ, եւ սա բնորոշ է մեծերին։ Այդ ձեր ուսումնասիրությունները ինչ են ձեզ ասում, ինչ կարող ենք մեր ծնողներին ասել, որ այո, կան հիվանդություններ, որ կարող են լինել մանկական տարիքում եւ դրանք պետք է ճանաչել եւ դիմել անպայման բժշկի։ Да, ну по своей практике, как бы я уже последний год заметила, что много заболеваний, взрослых заболеваний стало у детей. Очень много взрослых заболеваний, оно помолодело, да? Опять же, вот эта желчекаменная болезнь и у врожденных детей уже новорожденных есть. Есть у меня даже пациент, ну, не буду пока про Арцах говорить, потому что про Арцах очень мало у меня информации по каким-то таким серьезным заболеваниям. Но по своей практике у меня уже и есть новорожденный ребенок, который наблюдается с желчекаменной болезнью, есть и ребенок, который 3 лет с желчекаменной болезнью, 7 лет с удаленным желчным пузырем, то есть, в общем-то, в динамике как бы есть. Все это, опять же, да, это центральная нервная система, это неправильное питание, это лекарственные препараты, бесконтрольно принимаемые там, родители покупают что-то там по советам, там, я не знаю, по каким-то рекомендациям аптекарей, фармацевтов, и дают своему ребенку, например, от болей в животе что-нибудь там, да, по совету каких-то там людей. Я всегда своим пациентам, то есть родителям даже, может быть, пациентам, всегда говорю, они как говорят, доктор, скажите что-нибудь, что когда болит живот, что выпить ребенку. Всегда объясняю, что живот – это такой орган, в котором расположено очень много органов, да, то есть это такая система, что там очень много всего. Поэтому первым долгом, когда болит живот, надо обращаться к врачу. Պիտի արձանագրենք, որ մեր խոհանոցը շատ համեղ է, բայց նաև մեր խոհանոցը ունի վնասակար ազդեցություններ. Այ վստահ եմ, որ դուք եք ուսումնասիրել եւ դուք եք տեսնում, որ խոհանոցի այդ լայն ծավալով օգտագործումը բերում է նաեւ իր վնասակար ազդեցություններին, հատկապես հենց ստամոքսի եւ 12-ամյա աղիքի հիվանդությունների ակտիվացմանը, սրացմանը կամ զարգացմանը։ Я бы сказала, что в Арцахе можно здорово питаться очень-очень легко, потому что очень много полезных продуктов. Продуктов, которые, ну, меньше содержат консервантов, красителей, да, даже вот в этот весенний период очень много трав, которые можно употреблять, да, тот же самый кармазюк, это такой полезный прям продукт, который содержит и сердечные гликозиды, и куча-куча витаминов, минералов, и очень хорошо для кишечника, для желудочно-кишечного тракта. Очень много хорошего, здорового. Поэтому даже не хочется говорить о плохом питании, то, что если захотеть питаться хорошо, то можно. То есть, в общем-то, природа, она благодатная, всего того хорошего много. Поэтому можно питаться по-здоровому. Իսկ կարող է դրանց չարաշահումը վնասակար ազդեցություն ունենալ։ В любом деле количество есть понятие количество качество. Если любой качественный продукт кушать много, всегда можно нанести вред. Поэтому, конечно, есть чувство меры. Должно быть чувство меры, оно должно соблюдаться. Это чувство меры и всё. Գիտենք, որ աշխարհի բժշկության զարգացման կարևոր պայմաններից մեկն էլ հենց ապացուցողական բժշկությունն է եւ կան մի շարք հիվանդություններ, որոնք ունեն հստակ իրենց ուղեցույցերը ախտորոշման, բուժման եւ հետագա վարման վերաբերյալ։ Թե մանկական հիվանդանոցում, թե մեծահասակների հիվանդանոցում գործում են գաստրոէնտերոլոգներ, այ ինչպես է ձեր համագործակցությունը այս օրերին ընթացել, գիտեմ, որ տիրապետում են եւ օգտագործում են այդ ուղեցույցերով կատարվող բուժումները, եւ նաեւ կուզենայի իմանալ, ինչպես է պատրաստ մեր դեղատնային ցանցը, ինչպես ենք կարողանում ապահովել, արդյոք կան բավարար դեղամիջոցները այս հիվանդությունները ճիշտ եւ գրագետ ուղեցույցային բուժումը իրականացնելու համար։ Очень много препаратов клинически доказанных здесь не зафиксировано, ну, скажем так, даже не то, что не зафиксировано слово. Нет этих препаратов, нет в аптечной системе, да, к сожалению, они нужны. То есть без них никак.
старыми препаратами, какими-то недоказанными препаратами лечить, но уже это не тот век, который надо как бы пробовать. Надо лечить, а не пробовать. Да, там попейте вот это, надо лечить. Но препаратов нет. Ինչ հաճախականությամբ բենձես դիմում փորկապություններով հիվանդություններ, որտեղ սա նույնպես արդիական է, մանավանդ այս հետպատերազմյան շրջանում ստրեսացին հանգամանքը, սնվելու հանգամանքը, որ արդեն որոշակի դժվարություններ ունի, մանավանդ հաշվի առնելով, որ մեր ազգաբնակչության մի մեծ մասը ստիպված եղել տարահանվել նոր միջավայր, նոր բնակարաններ և անհասկանալի հանգամանքներում չկանոնավորված սնունդ, այ ինչպես է դրսևորվում, ինչպես է դա անդրադառնում? Запорами приходит, да, сказать, что очень часто нет. Опять же, ваш благодатный все-таки климат. Весна. Я тоже, да, даже не назначаю его, даже некоторым не назначала препаратов, назначала на рынок сходить, купить это, шпинат купить, кармазюк купить, это купить, то купить, чтобы, в общем-то, пользоваться безлекарственными методами лечения. То есть запорами есть, но весна-лето – это такое время, когда можно лечиться и без лекарственных препаратов. Люди, конечно, ленятся или нету времени, я не знаю, от чего очень редко ходят к врачу. И пришли в аптеку, например, опять же, те же самые запоры. Купили сено, препарат Сена-Д, там, я не знаю, что выпили, считают, что это хорошо. А уже очень давно доказано, что препараты сена приводят к опухолям кишечника. То есть, в общем-то, они очень-очень вредны. Поэтому, конечно, лишний раз посещение врача, лишний раз посоветоваться с врачом по приему препаратов, конечно, было бы, ну, кстати, нужно. Нужно посещать врача, нужно посещать специалиста. Պիտի նաև արձանագրեմ ևս մի դեղամիջոցի մասին, որովհետև ես էլ իմ մասնագիտական գործունեությամբ հաճախ առնչվում եմ մարդկանց հետ, որոնք տարիներով խմում են պրոտոնային պոմպի ինհիբիտորներ, մասնավորապես օմեպրազոլը, որը մատչելի է, հեշտ է, այդ պահին ցավ անցկացնում է. Հարևանից են լսել, որ դա օգտակար է և հետազոտելով, ուսումնասիրելով հասկանում ես, որ այդ մի քանի տարի է արդեն պարբերաբար օգտագործում է։ Սա ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Լիտինե պրիոմ ԻՊՊ, конечно, протоны, помпы, вот эти все препараты АМЕС, особенно это каждый второй пьёт этот АМЕС, да, он нужен, не нужен, надо его выпить, потому что как бы все пьют. Имеют, конечно, свои побочные действия. Любой препарат надо пить по показаниям. По назначению врача. Я считаю, что и длительность препарата, и нужность препарата должен все-таки назначать врач. Շատ արդյունավետ եւ հաճելի զրույց ունեցանք, Բժշկուհի ջան, հուսով եմ, որ ձեր առաջին ու վերջին այցը չի լինի Արցախ, երբ որ զարգացած որովեցե երկրից, որովեցե մի հիվանդանոցից, որտեղ ավելի շատ են առնչվում ուղեցույցերի հետ ինչ-որ մի բժշկուհի, բժիշկ, բուժաշխատող այցելում է մեզ, ապա միանշանակ պիտի ասեմ, որ այս փորձի փոխանակումը շատ կարևոր և օգտակար է լինում, թե բուժաշխատողների համար, թե մեր ազգաբնակչության համար։ Շնորհակալ եմ, որ Արցախում եք, շնորհակալ եմ, որ կատարել եք այդպիսի ծավալի աշխատանք, հույս ունեմ մենք էլի կհանդիպենք, թե մասնագիտական գործունեություն, թե ինչու՞ չէ եթերում ինչ-որ նոր բաներ ասելու համար։ Я тоже очень рада помочь своему народу, поэтому готова всегда приехать помочь. Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք ևս մեկ անգամ արձանագրեցինք, որ մեր ազգաբնակչության մեջ հանդիպում են արհեստամոքսային տրակտի հիվանդություններ տարբեր բնույթի, թե մանկական տարիքում, թե մեծահասակների մոտ, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ մենք ունեցանք այս պատերազմական ժամանակաշրջանը, որից ենթադրում է, որ պետք է մի շարք հիվանդություններ ակտիվանան, պետք է ուշադրություն դարձնել մեր ապրելակերպին, սնվելուն, մեր գործունեությանը, մեր կատարվելիք առօրյային, որպեսզի կանխենք մի շարք հիվանդությունների զարգացմանը և ժամանակ հատկացնենք հայրենիքին ծառայելու, ոչ թե մեր առողջականով զբաղվելու։ Առողջ եղեք։